պրոբացիա է պետական ծառայությունը, դուք գիտեք, որ պրոբացիայի ծառայությունը փաստացի ստեղծվել է 2016 թվականի սեպտեմբերին, եւ անցած ամիսների ընթացքում մեծածավալ աշխատանք է կատարվել, մասնավորապես ամբողջությամբ ծառայության ստեղծման կառուցվածք, կանոնադրություն, ֆինանսական միջոցներ, առավել կարևոր է այն, որ մենք ծառայության ներդրման փոխում ենք մշակույթ քրեական պատիժների իրականացման, մասնավորապես վերականգնողական արդարադատության գաղափարն է ներդնում, սա նշանակում է, որ դեպքերի դիրակշիռ մասում պատժի կատարման եւ պատժի նպատակներին մենք կարող ենք հասնել առանց անձին ազատությունից զրկելով։ Հաջորդ քայլը, որին նպատակահաված է բարեփոխումները, դա խափանման միջոցների ազատության զրկման հետ չկապված խափանման միջոցների կիրառումն է եւ ներկայումս իրականացվող էլեկտրոնային հսկողության պիլոտային ծրագիրը, որը արդեն իրականություն է, հնարավորություն է տալու քրեական դատավարության օրենսգրքի ընդունումից հետո պրոբացիայի ծառայությունը էլեկտրոնային հսկողություն կինականացնի որպես խափանման միջոց, եւ ըստ այդ մենք այն խնդիրը, որ մեր առջև դրված է, դա նվազեցնել ազատազրկման ձևով պատժի կատարումը եւ ազատազրկման ձևով խափանման միջոցների իրականացումը մենք պաստորեն կյանքի կոչենք։